gazda barsanum, hosanka barsanum, irans groshe vor barsasnum en, da inch a talis. 10 տարի առաջ թոշակառու դարձած տիկին Սիրարփին կենսաթոշակները բարձրացնելու մասին լուրից այդքան էլ չի ոգեշնչվել։ Ընդհանրապես 33,000 դրամ է ստանում։ Ասում է համատարած ցանկացումների ֆոնին միջինը 3,000 դրամով ավելացած թոշակը ոչ մի խնդիր էլ չի լուծի։ Ղեկավարները խնդրեմ վերցրու 10-20,000 դրամ գնա խանութ, տեսենք դրանով ինչ կառնեք։ Միրգ կառնեք, այդ կառնեք, դեղ կառնեք, ինչ կարող եք գնել, ոչ մի բան։ Տնտեսական լավ ցուցանիշներ ունենք ու պետական եկամուտները իականորեն ավելացել են, գործադիրի նիստում ուրախությամբ հայտարարեց վարչապետը։ Դա է պատճառը, որ կենսաթոշակներն ու նպաստները հաջորդ տարվա հունվարի 1-ի փոխարեն կբարձրանան այս տարվա սեպտեմբերի 1-ին։ Այս փուլում մենք ինչ որ ձևով գնաճի ազդեցությունը զսպում ենք։ Դա ոչ մի բանով չի կարող փոխել։ Երբ կյանքը այսքան թանկ, ինչպես կարող է։ Ես չեմ դուք եք ասեք, երբ սնդամթերք այսպիսի մեծ գներ էր մաստ։ Դա ինչ պիտի փոխի մարդկանց մոտ, ուղղակի շատ խղճակ ու վիճակա, շատ էրի մոտ։ Հաջորդ տամիս 1900 դրամով կավելանա նվազագույն կենսաթոշակը, 28600 դրամից դառնալով 30500 դրամ։ Աշխատանքային կենսաթոշակը կավելանա 3100 դրամով։ Կբարձրանան նաև հաշմանդամություն ունեցող զինվորների կենսաթոշակները, ծերության, հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքում տրվող նպաստների չափերը։ Շեշտակի բարձրացրեցին, իհարկե, և ժողովուրդը փոխանակ երախտապարտ լինի, տեսնում եք, որ դժգոհում է։ Վերջին տարիներին Հայաստանում կյանքը շեշտակի թանկացել է։ Գործադիրի որոշումը թոշակառուներից բացի դժգոհության տեղի կետվել նաև փորձագիտական հանրությանը։ Արենային զամբյուղը, որ ընդամենը գոյատևման չմեռնելու գինն է, շուրջ 71,000 դրամ է, և ինքներդ եք հասկանում, որ դրա կեսից էլ քիչ կենսաթոշակառուին տաղլը պարզապես վիրավորանք է, ծաղր է, և ավելի լավ է դրա մասին լռեն։ Կենսաթոշակը վերջին անգամ միջինում 10%-ով բարձրացել էր 2 տարի առաջ։ Կառավարությունը հայտարարում է, թե թոշակառուների սոցիալական խնդիրների լուծմանը կնպաստի նաև քեշբեքի, գումարի վերադարձի ծրագիրը։ Սակայն ծրագրի գործարկման 2 ամսվա ընթացքում դրանից օգտվել է թոշակառուների միայն 10%-ը։ Սարգիս Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։